Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես հիմա հրապարակայնորեն ասեմ ու նաև Տիգրան Ավինյան ձեզ ուղիղ այս փնթու հիմի թափելը մրցումներին ու երեսներին կտեսնի ինքը որն է մնաց պաշտոնավարեց, հավասարաչափ պատասխանատվություն կրում եք դուք, այսինքն ՔՊ-ն, հանրապետությունը միասին։ Սիրելի հայրենակիցներ, այս հանրապետությունը որ կա, իր նպատակը կեղծ ընդդիմադիր լինելով հանդերձ, գա նմանատիպ լկտիանա։ Իսկ մանկապարտեզի փողը ուրանալը, 300 միլիոն դրամ ծախսել ու արդյունք չտեսնելը, անավարտ թողել այդ պրոցեսը, 300 միլիոն ա եղել դրա արժեքը։ Մի ծախսել եք, թե չեք ծախսել, ասեք, օրինակի համար։ Դրանից նեղվում ես, հետևդ պաժառը անգնում, կհանգստացնենք քեզ։ Ու հիմի որ դեմքին շփե այդ ամբողջը, ինչը կար։ Ինքը հասկացածինը որն ա լինում։ Քաղաքական պապաներ։ Լակոտ, չափը Քաղաքական պապաներ։ Ենք շփում Թափում են վրեն, Կգաս դու էլ դեմքիդ, արա։ կմաքրես։ Դեմքիդ են թափում, արա։ Դու այնքան տղա չեղար, որ քո ասածների համար ոչ մի տեղ դու չես կարածես, դու լավ տղա ես, դու լավ տղա չես, դու փչած ես տղա ես, թե բարոյական առումով, թե քաղաքական առումով, թե փողոցային պանյատով, որովհետև դու նորից եմ գրում, փչած զանգերին չես պատասխանել, թռել ես ամեն հանդիպումից։ Եթե մի մարդ պիտի զանգի հեռախոսով հայհոյանք տա ու դրա համար պատասխան չտա, ինքը լավ տղա չի։ Էլ ճիշտն ասած ոչ եթերային արտահայտություն էլ կանեի, բայց Ժողովուրդ ջան, չեմ ուզում իրանց մակարդակի ցածրանամ։ Այ էս ա։ Բարոյական թե քաղաքական առումով եկել եմ թաղապետարանում իրա մրթին, իրա վրեն թափեցինք։ Թափեցինք։ Ուրեմն